Բարիկե սոր, եթերում ու ամբելերատվական թողարկումն է, ձեզ համար աշխատում է Աքսանա Շարոյանը։ Պատերազմ Ուկրաինայում շարունակվում է, գիշերը պայթյուններ են լսվել Կիևի հարավ արևմտյան հատվածում, պայթյունների լուսանկարներն ու տեսանյութերը տարածվել են սոցցանցերում, ականատեսները պատմում են, որ նման իրավիճակ նաև տեղի է ունեցել Խարկովում և Խերսոնում։ Ըստ Ուկրաինայի գլխավոր շտաբի պատերազմի երկրորդ փուլում Ռուսաստանի հիմնական թիրախը երկրի արևելքն է։ Ռյանսկի մարզի շրջաններից մեկում արտակարգ դրություն է հայտարարվել, սակայն ի պատասխան Ուկրաինայի անվտանգության և պաշտպանության խորհրդի ապատեղեկատվության դեմ պայքարի կենտրոնը հայտնել է, որ ռուսական հատուկ ծառայությունները մշակել են իրենց տարածքում ահաբեկչություններ իրականացնելու և հակաուկրաինական հիստերիա հրահրելու նոր ծրագիր։ Ռուսական լրատվամիջոցների փոխանցման փոթորիկի ժամանակ խորթակվել է Մոսկվա հածանավը, դեպի նավահանգիստ քաշարկման ժամանակ Մոսկվա հածանավը կորցրել է կայունությունը կորպուսի վնասված լինելու պատճառով, կորպուսը վնասվել էր կրակի և զինամթերքի պատճման հետևանքով, ասել են Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարությունից։ Հիշեցնենք, Ուկրաինայի զինված ուժերը հայտարարել էին, որ ուկրաինական արտադրության Նեպտուն կոչվող հակառնավային հրթիր էր արձակվել ռուսական Մոսկվա հածանավի ուղղությամբ։ Ուկրաինայի արտգործնախարար Դիմիտրի Կուլեբան Գերմանիայի կանցլեր Օլաֆ Շելցին կոչ է արել Կիևին զենքի փոխանցման վերաբերյալ որոշումը կայացնել ժամանակին։ Այս մասին գերմանական լրատվամիջոցներին տված հարցազրույցում ասել է Դիմիտրի Կուլեբան, տեղեկությունը տարածում է Ռոյթերսը։ Հուսով եմ, որ կանցլեր Շոլցը դրական որոշում կկայացնի, ասել է Կուլեբան։ Ուկրաինայի արտգործնախարարը Գերմանիային կոչ է արել Կիևին հանձնել ծանր սպառազինության, այդ թվում տեխնիկա, տանկեր։ Կուլեբան ասել է, որ եթե Գերմանիան ավելի վաղ ընդուներ այս որոշումը, ապա հնարավոր կլիներ խուսափել մեծ պատերազմից։ BBC-ի տված հարցազրույցում Ուկրաինայի անվտանգության և պաշտպանության խորհրդի քարտուղար Ալեքսեյ Դանիլովն ասել է. «Մենք գիտենք, որ Ռուսաստանը պատրաստվում է ներխուժման, բայց մենք սպասում ենք, որ պատերազմը կսկսվեր փետրվարի 22-ին, այլ ոչ թե փետրվարի 24-ին»։ Նրա խոսքով փետրվարի 22-ի երեկոյան ուկրաինացի հետախուզներն արդեն ապացույցներ ունեին, որ ռուսները հարձակման հրաման են տվել, բայց հետո նրանց հրամանատարները փոխել էին ամսաթիվը։ BBC-ին տված ծավալուն հարցազրույցում Ուկրաինայի անվտանգության և պաշտպանության խորհրդի քարտուղարը խոսել է նաև Ռուսաստանի կողմից Վլադիմիր Զելենսկու լիկվիտացման ծրագրի մասին։ ԱՄՆ-ի նախագահ Ջո Բայդենը հայտարարել է, որ պատրաստ է ժամանել Ուկրաինա։ Լրագրողը Բայդենին հարցրել է, թե արդյոք Վաշինգտոնը մտադիր է ԱՄՆ-ի կառավարության բարձրաստիճան պաշտոնյայի ուղարկել Ուկրաինա, ինչին Բայդենն ասել է, որ այդ հարցի շուրջ աշխատանքներ են ընթանում։ Այնուհետև Բայդենը լրագրողին հարցրեց, թե արդյոք լրագրողը պատրաստ է մեկնել Ուկրաինա, ինչին լրագրողը պատասխանել է, որ այո, պատրաստ է։ Նույն դրական պատասխանն է տվել նաև ԱՄՆ-ի նախագահ Ջո Բայդենը։ Ուկրաինայում զոհված երկու վրացի մարտիկ Դավիթ Մենաբդիշվիլին և Նիկա Շանավայի դիերը տեղափոխել են հայրենիք։ Քաղաքացիները հավաքվել էին Թբիլիսիի միջազգային օդանավակայանում իրենց հարգանքի տուրքը մատուցելու զոհված մարտիկների հիշատակին։ Տեղում են եղել նաև ընտանիքի անդամներն ու հարազատները։ Քաղաքացիները մահացածների տեղափոխումը դիմավորել են մոմերով, ինչպես նաև Վրաստանի և Ուկրաինայի դրոշներով։ Դավիթ Մենաբդիշվիլին և Նիկա Շանավան օդանավակայանից դուրս էին բերվել Ուկրաինայի և Վրաստանի օրհներգների ներքո։ Վրացի մարտիկները զոհվել են ապրիլի 9-ին Ուկրաինայի Խարկովի մարզի Իզյում քաղաքի ժամանակ։ Եվ վերջում կորոնատվյալները, մեկ օրվա ընթացքում Վրաստանում արձանագրվել է 235 նոր դեպք, ապաքինվել է 496 պացիենտ, մահացել 5-ը։ Երկրում մեկ օրվա ընթացքում անցկացվել է 1113 պատվաստում։ Այս պահի համար այսքանն էր, իսկ մենք կհանդիպենք ժամը 3-ին, մինչ այդ ժամը։